ճանապարհը շատ կարճ է։ Ամեն մեկս մի քանի ուսանող ունենք, որ տնից դուրս են գալիս։ Մենք 2-3 տրանսպորտ փոխելով չենք կարող նրանց վարձերը հասցնենք։ Ոչ ուսման վարձերը, ոչ ճանապարհածախսերը։ Նույնը մենք ենք, թոշակառու մարդիկ ենք։ Ինչպես կարող ենք 2-3 տրանսպորտով քաղաքում մեր հարցերը լուծենք։ Դրա համար պահանջում ենք, որ մեր 59 համարի ավտոբուսը ոնց աշխատել է, նույն ձև աշխատի։ Մեզ երթուղայիններ պետք չեն։ Մենք երթուղայիններում իրար վրա, իրար շալակ թռած տարբեր հոտերով գնում գալիս ենք։ Հիմա դա մեզ պետք չէ։ Մեզ պետք է մեր 59 համարի տրանսպորտը։ Մեր պահանջը դա է։ Ոստիկանները ձեզ հորդորում են, որ ճանապարհը բացեք, որովհետև դուք անօրինական եք փակել։ Մենք անօրինական չենք։ Մենք ունենք մեր պահանջը։ Ոստիկանները մեզ չեն նեղացնում, շատ լավ մեզ հասկանում են, գիտեն մեր պահանջը ինչ է, նույն ձև էլ Կարծում եք չեն խոչընդոտի։ Չենք խոչընդոտի, ոչ։ Մենք ուղղակի պահանջում ենք, որ մեր 59 համար մենք դիմել ենք բարձրագույնին, բայց նույն երթուղայինները ուղարկել են, իսկ մենք չենք ուզում դա։ Մենք ուզում ենք մեր 59 համարի տրանսպորտը։ Նշվեց, որ մի քանի բանակցություններ են ընթացել, որի արդյունքում ձեր պահանջը չի իրականացել։ Ինչի՞ հետ եք դուք դա կապում։ Նորից պետք է պահանջենք։ Ասում է, մինչև երեխան չլացի, մայրը չի կերակրի։ Հիմա մենք ենք, մինչև մենք չպահանջենք, իրենք մեր պահանջները չեն կատարի։ Իրենք ամեն մեկը մի քանի հատ ավտոներում նստած, իրանց համար գնում գալիս են, ոչ մի խոչընդոտ չունեն։ Իսկ մենք մեր ուսանող երեխաներին չենք կարողանում բավարարենք մեր շատ ցածր աշխատավարձով կամ մեր ցածր թոշակով, որ կարողանանք մեր երեխաներին ուղարկենք իրանց ուսումը ստանալու։ Դա է մեր պահանջը։ Մենք ոչ կռվում ենք, ոչ մեր պահանջը միայն մեր 59 համարի տրանսպորտն է, որ մենք նստենք մարդավարին, գնանք գանք։ Ոչ թե մինչև Շոշը ոտով իջնենք, թե այստեղից 59 համար նստենք։ Ինչու համար, եթե կարելի է բարձրանանք գյուղ։ Իսկ ինչու համար պետք է մենք երթուղայինով մինչև ֆիզիկայի խաչմերուկ գնանք, այնտեղից մեկ ուրիշ տրանսպորտ նստենք, նոր քաղաք գնանք։ Դա մեզ չի արդարացնում։ Դա կրկնակի մեր գրպանին վնաս է հասնում։ Իսկ մեր ստացածը ինչ է։ Այս թանկացումների հետ, մեր թոշակի չափի հետ, դրա պետք է լրիվ հաշվի առնենք, չէ՞։ Կողմից Այնպես վեր, այդքան բան։